Արդարությունը կարևոր է, որովհետև արդարությունը ցանկացած պետության զինված ուժերի բանակի ամրության առանցքներից մեկն է։ Շանթ հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը. Հեշտ չի լուծվելու այդ հարցը, որովհետև կան ավանդույթներ և դրանք մեր անկախության տարիների ավանդույթները չեն միայն։ Դրանք հարյուրամյակներով եկած ավանդույթներ են, երբ բանակն օտարին էր և այդ բանակում ծառայելը մեծ հերոսություն չէր համարվում։ Նախարարը նաև նշել է, որ հունվարի վերջին Հայաստանը կունենա տարածաշրջանում ամենաարդիական վերականգնողական կենտրոնը զին հաշմանդամների համար կեցության պայմաններով, բուժման և մեկ պատուհանով իրենց բոլոր սոցիալական խնդիրները լուծելու հնարավորությամբ։ Անդրադառնալով բժշկական հանձնաժողովների աշխատանքին, Վիգեն Սարգսյանը նշել է, որ պաշտպանության նախարարությունը հետևողական է լինելու, քանի որ դրանց վատ աշխատանքը մեծ հարված է և բանակին, և երկրի պաշտպանունակությանը։ Նրա խոսքով նոր որոշումների հիմքում լինելու է բարեփոխված ընթացակարգ փորձաքննությամբ։ Հունվարի վերջին Հայաստանը կունենա տարածաշրջանում ամենաարդիական վերականգնողական կենտրոնը զին հաշմանդամների համար, կեցության պայմաններով, բուժման և մեկ պատուհանով իրենց բոլոր սոցիալական խնդիրները լուծելու հնարավորությամբ։ Արդեն ավարտվում է ծրագիրը, ըստ որի Սիսիանի, Վարդենիցի և Բերտի զին հոսպիտալները միավորվելու են քաղաքացիական հիվանդանոցի հետ, և զինվորական հոսպիտալն այսուհետ օրինական ճանապարհով բաց է լինելու նաև քաղաքացիական բնակչության համար։ Արցախի նախագահ Բակո Սահակյանն այցելել է հարավային հատվածում տեղակայված մի շարք զորամասեր, ծանոթացել զինծառայողների ծառայության ընթացքին և կենցաղային պայմաններին։ Նույնօրը նախագահ Հանրապետության հարավային թևում անցեկացրել ընդլայնված խորհրդակցություն այնտեղ իրականացվող և նախատեսվող ծրագրերի շուրջ։ Երկրի ղեկավարը կարևորել է հարավային հատվածում իրականացվող ռազմավարական ծրագրերը ողջ Հանրապետության համար և կոնկրետ հանձնարարականներ տվել շահագրգիռ մարմինների ղեկավարներին աշխատանքների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Հայրենասիրությունը սկսվում է դպրոցից, իսկ այն տալիս են ուսուցիչները հետևապես միշտ դասարան մտնելը նրանք պարտավոր են ունենալ համապատասխան պատրաստվածություն։ Դրան նպաստում է նաև ռազմարվեստում հմտացած պատերազմի բովով անցած հերոսների հանդիպումները ապակա մանկավարժների հետ։ Շիրակի պետական համալսարանում ուսանողների ու դասախոսների հետ հանդիպեց, անցած ճանապարհից, պատերազմական իրադրություններից ու զինվորական կյանքից պատմեց, ապա պատասխանեց բանակի հայ զինվորի ու հրամանատարի մասին հարցերին՝ լեգենդար կոմանդոսը Արկադի Տեր Թաթևոսյանը։ Կամավորների ֆենոմենը Շուշիի ազատագրման համատեքստում, ինչպիսին էին կամավորները, ոգևենությունը նրանց, և հայ ժողովուրդը իր վերազարդումի համար իհարկե ձեզ է պարտական, և ձեր մասին դեռ խոսեն սերունդները, ոչ միայն մեկ, այլ մեզնից հետո եկող սերունդները, և ուզում եմ իմանալ նաև ազատության ձեր մրմումը, և արդյոք մենք Շուշիի հաղթանակը մստեցինք, թե նորանոր հաղթանակներ գումարեցինք։ Կան մարդիկ, որ ինչ ագրեսիվ պես եղել են, հետո մենք մեկ գալիս են, ասում են, տեսեք, մենք ինչ ենք արել Ղարաբաղում։ Ու մարդու ես են ինքը ուժես, իլի հրամանատար ուժես ողել է, միա մարդը հերցոտով պատմա, ոնց է ինքը ղեկավարը բանա։ Եթե իրա հետ խոսում ես, ինք ասում է, այդ ջոկատի մեջ, երեք հատ ջոկատ, մի ջոկատի մեջ ես եմ հրամանատար։ Ես կրվի տարին ասենք մի 80-90 ջոկատը հրամանատար է, մի 300-400 նայես համեկը հրամանատար են էլ, չէ համիչ է էլ։ Կոմանդոսին հանդիպել ու չխոսել Շուշիի ազատագրումից անհնար է, ինչպես ստացվեց հասնել Բարձունք ու ազատագրել Բեշտաքաղաքը, դրանով նաև ապահովել Ստեփանակերտի անվտանգությունը։ Համեստ հրամանատարը դա վերագրում է ազատամարտիկներին, այստեղ իր վաստակը քիչ է համարում, ասում է, իր հրամանատարության տակ կրվող տղաներն են իրեն ստիպել օր առաջ գրավել Շուշին, մինչդեռ պաշտոնական Երևանն ասել էր սպասել է պետք։ Մենք ունենք պատմական փորձ, օրինակ հենց ձեր փորձը Շուշիի ազատագրման, որը շատ գովելի է։ Մենք այդ ժամանակ նույնպես տեխնիկայով հարուստ չէինք, չէ՞։ Իսկ այդ դեպքում ինչով էր պայմանավորված մեր հաղթանակը, ըստ ձեզ դա կապվում է մեր հոգեբանական Ոչ մի զինմթերքի ու տեխնիկայի սղություն, ոչ մի նյութեղեն խոչընդոտ չի կարող խանգարել մարտիկին հասնել հաջողության, եթե նա դա ցանկանում է։ Հանդիպումից ստացած տպավորություններից կոմանդոսը եզրակացնում է երիտասարդների հետ, շփումը թույլ է տալիս հայտարարել. «Մեր ազատության, անկախության ու զարգացման երաշխավորը հենց բանակն է»։ Այսօր հանդիպումը ցույց տվեց, որ մենք պատրաստ ենք, մեր ազգը պատրաստ է։ Պատրաստ է այն օրինչա ինքը
միշտ կանի իրա միշտ պաշտպանի իրա երկիրը ու մենք միշտ գոյատե կտվենք ու մենք զարգանանք շրջափակված լինելով հակառակորդներով հայ ժողովուրդը ստիպված է մշտական պայքարի մեջ լինել որի համար էլ անհրաժեշտ է ունենալ կշտված ու հասուն զինվոր Մարիամ Խալաթյան Տիգրան Գասաբյան օրագից Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը դեկտեմբերի 25-ին ստորագրել է հրամանագիր Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության ու Ատոմային Էներգիայի Եվրոպական Համայնքի ու դրանց անդամ պետությունների միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի և Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև գործընկերության առաջնայնություններ, փաստաթղթի, կիրառումն ապահովող միջոցառումների համակարգող միջգերատեսչական հանձնաժողով ստեղծելու մասին։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունը։ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանն այսօր մամուլի ասուլիսին ամփոփելով անցնող տարին նշել է, որ հիմնական խնդիրներ նախտորոշել են, ամրագրել են մինչև 2020 թվականի գործողությունները, որոնք ընթանում են։ Նա ասել է, որ նախանշված են 21 միջոցառումներ և 8 գերակա խնդիրներ, որոնք ևս ընթացքի մեջ են։ Այս բուն գործողություններում թե օրենսդրական, թե համագործակցության առումով ունենք առարկայական և էական արդյունք, ասել է նա։ Բնապահպանության նախարարն ասել է, որ էական փոփոխություններ կան քաղաքացիների և պետական ծառայողների շփման տիրույթում։ Ունենք այս տարի ծրագրավորված 21 միջոցառումներ և 8 գերակա խնդիրներ, բոլորը իրենց ընթացքի մեջ են։ Ես ամփոփ կարող եմ նշել, որ այս բոլոր ուղղություններով ձեռնարկված գործողությունները, թե օրենսդրական փոփոխությունների առումով, թե ինստիտուցիոնալ, թե համագործակցության, բոլոր ուղղություններով մենք ունենք առարկայական և էական արդյունքներ։ Ուզում եմ արձանագրել, որ մենք էական փոփոխություններ ունենք քաղաքացիների և պետական ծառայողների շփման տիրույթում, որի նպատակը հիմնականում նվազեցնել նաև կոռուպցիոն ռիսկերը։ Մենք այս տարի ոչ միայն պետական մեր մյուս մարմինների հետ համագործակցության լայն դաշտ ստեղծեցինք, այդվում Երևանի քաղաքապետարանի հետ դրամաշնորային մեծածավալ ծրագրեր, նաև համայնքների հետ մեծածավալ ծրագրեր, էներգաարդյունավետության ծրագրի իրականացման միջոցով, նաև կոնկրետ Սյունիքում 32 բնակավայրի յուրաքանչյուր բնակավայրին 5000 եվրոյի չափով աջակցության ծրագիր, որպեսզի այս համայնքներում նվազագույն խնդիրները լուծվեն ճնշումը թույլատրելու համար անտառների վրա։ Փող ծառերի ուշադրություն եմ ուզում այստեղ խնդրել, որովհետև սա մեր իրավական հիմնական բացերից մեկն է եղել։ Հատվող ծառերի վաղեմության որոշումը Սա չափազանց կարևոր ձեռքբերում է, թե իրավապահ մարմինների կողմից հարուցված և ընթացող գործերը ժամանակին և արդյունավետ քննություն կազմակերպելու, նաև մեզ համար, իբրև պետական կառավարման մարմին, որպեսզի ժամանակին բացերը կարողանանք բացահայտել և արագ գործողություններ ձեռնարկել։ Առավել մեծ և լայն թափով ստեղծել ենք, այսպես ասեմ, համագործակցության հուշագրերի և փաստաթղթերի ստեղծման դաշտը, որը թույլ է տալիս մեզ ներգրավելու հասարակական տարբեր ակտիվ հատվածների, մտահոգ քաղաքացիների, բնապահպանական խնդիրների լուծման ուղղությամբ։ 2017 թվականին ինչ ծրագրեր են իրականացվել գյուղատնտեսության ոլորտում, ինչ արդյունք է արձանագրվել, ինչ է նախատեսվում մյուս տարի։ Սուբսիդավորված վարկերի, գյուղտեխնիկայի լիզինգի և մի շարք այլ ծրագրերի մասին դեկտեմբերի 25-ին լրագրողների հետ հանդիպման ժամանակ խոսել է գյուղատնտեսության նախարարի տեղակալ Ռոբերտ Մակարյանը։ Այս տարի նորամուծություններից էր ոլորտի ագրովերամշակման ոլորտին տրամադրվող սուբսիդավորվող վարկերը, պիլոտային ծրագիրը մեկնարկեց սեպտեմբեր ամսին, և շուրջ նախատեսված է 2.4 միլիարդ դրամի վարկեր տրամադրել վերամշակող ընկերություններին, և այսօրվա դրությամբ արդեն 1.2 միլիարդ տրամադրվել է 16 վերամշակող ընկերությունների խաղող և պտող բանջարեղեն վերամշակող ընկերությունների։ Ցած շաբաթ կառավարությունը նաև ընդունեց 18 թվականի ծրագիրը և նախատեսում է մյուս տարի այս ոլորտին խաղող և պտող բանջարեղեն վերամշակողներին տրամադրել շուրջ 18 միլիարդ դրամի վարկ, և կարծում ենք, որ այս ծրագրի հաջող իրականացման արդյունքում մենք այլևս չենք ունենա այն
անընդհատ չարչարգող այդ պարտքերը գյուղացիներին եւ վերամշակողները գնում էին ապրանքը եւ վճարումներ չէին իրականացնում 1 2 երբեմն նաեւ 3 տարի։ Այս տարի, քանի որ ծրագիրը պիլոտային էր, մեկ վարկի, մեկ շարուի հաշվով 150 միլիոն դրամ էր տրամադրվում։ Մյուս տարի ուրեմն գումարը, սահմանաչափը կլինի 1 միլիարդ դրամ, այսինքն մեկ վերամշակող ընկերությունը կարող է ձեռք բերել մինչև 1 միլիարդ դրամի վարկ։ Այսօրվա դրությամ մթերվել է շուրջ 70 000 տոննա պտուղ բանջարեղեն, որից 45 000-ը բանջարեղեն, մնացածը ուրեմն պտուղ։ Նախորդ տարի նույն ժամանակահատվածում մթերվել էր 61 000 տոննա, այսինքն աճ ունենք, մոտ շուրջ 9000 տոննա պտուղ բանջարեղենի մասով աճ ունենք։ Խաղողի մասով այս տարի մթերվել է 110,900 տոննա խաղող։ Մյուս տարի նախատեսում ենք ուրեմն քարտեզագրման խաղողի այգի տարածքների հետ կադաստրի ձևավորման խնդիրը հիմքը դնել, որովհետև սա լիարժեք հնարավորություն կտա վերամշակող արտադրող հարաբերությունները կարգավորել եւ հասկանալ մենք ինչ տեսակի սորտեր ունենք խաղողի եւ զարգացման ծրագրեր կարողանանք կիրառել։ Այսօրվա դրությամբ 119,220 տոննա թարմ պտուղ բանջարեղեն արտահանվել է եւ հիմնական մասը արտահանվել է։ Գյումրու քաղաքապետը տարբեր հաստատություններ կատարած իր տարեվերջյան այցելությունների շարքում այս անգամ հյուրընկալվեց Գյումրու Թրչունյան տուն կրթահամալիր մանկատանը, որ նրան սպասում էր ջերմ ընդունելությունն ու տոնական բարձր տրամադրությունը։ Եվ երեխաներն են ուրախանում եւ մեծ օգնություններ են բերում երեխաներին, ինքը ուրախadir է մեր դպրոցի նկատմամբ եւ հույս ունենք, որ այս ծրագիրը կլինի շարունակական։ Ես երբեք ձեր չեմ ուրախանում։ Ամեն տարի ավանդույթ դարձած նորից գալիս են ձեզ շնորհավորելու, ձեզ գալիք նոր տարի սուրցանելու։ Այցելությունը շատ մեծ նշանակություն ունի մեզ համար։ Դրա առաջ մենք զգում ենք ուշադրություն, զգում ենք հոգատարություն, զգում ենք հոգածություն վաղվա սերունդի նկատմամբ, մեր սաների նկատմամբ։ Նաև շատ պարտավոր է ստորի այցը, որովհետև ամեն գնալուց հետո քաղաքապետի ամբողջ տարվա ընթացքում մենք ենքան Նոր ցուցանիշների առումով 2017 թվականը կրթահամալիր մանկատան համար արդյունավետ տարի են գնահատում տեղի մանկավարժները։ Իրենց պատրաստվածության եւ ձեռքբերած գիտելիքների շնորհիվ Թրջունյան տանսաները աչքի են ընկել Հայաստանում եւ Հայաստանից դուրս անցկացվող տարբեր միջոցառումների ընթացքում։ Միշտ ունեցել է նման լավ ելույթներ, տարբեր համերգների են մասնակցել, տարբեր քաղաքների, անգամ Մոսկվայում ելույթ ունեցան այս երեխաները։ Հայրենասեր երեխաները, որ Ներսոնան պատմեց նաև թե ինչպես հաջողություններ եք ունեցել սպորտի բնագավառում, գիտեմ որ երաշխիքյան մեջ նույնպես կար տարբեր դպրոցներում եւ ես գործորեւ անպայման բաղը մասնակցել եմ ավաճալի պաշտպանը, որտեղ համերգ է լինելու։ Տվել ենք առանց կրկին ու ցույցի դիմորդներ 10-12 աշակերտ մենք տվել ենք դիմորդ եւ ժող ինստիտուտում սովորող ուսանողուի ուսանող ունենք։ Նախապես ցանոթ լինելով Թրջունյան տանսաների կարիքներին քաղաքապետ Սամվել Պալասանյանը ծերունային չեր եկել։ Ծաս տարին կմեծ հեռուստացույց ամեն ինչ հոստացավ եւ բերեցին դպրոցի համար անգողնային պարագաներ բեր երեխաների համար եւ նվերներ, որը շատ կարեւոր է, որբիսի տենան ջասենյակները, որտեղ երեխաները քնում են, չնայած ոչ մի բանի պակաս չկա, բայց երբ արդեն պարոն Փալասանյանը նորը բերես, նոր տարին գդիմավորեն երեխաները ավելի բարեկեցիկ ձևով իրենց սենյակներում, ամեն ինչ ավելի նորմալ կլինի։ Ելնելով մարզի սոցիալական պայմանների, ցավոք տարեստարի ավելանում է Թրջունյան տանսաների թիվը։ Այն իր հարկի տակ այսօր պահում օգրություն է տալիս շուրջ 130 երեխայի, նրանցից 48-ը գիշերում է մանկատանը։ Այցելելով հաստատություն, Գյումրու քաղաքապետը մեկ ցանկություն ուներ, որ չունենալով ոչ մի խնդիր, այստեղի սաները միայն լավ սովորեն։ Մարինե Թերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։
2017 թվականին Հայաստանի տնտեսական կյանքում որևէ առաջընթաց չարձանագրվեց, այս մասին Նյուզեմի զրույցում ասել է Ծառուկյան Դաշինքի падգամավոր Վարդևան Գրիգորյանը։ Ըստ падգամավորի միակ ձեռքբերումը Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի ստորագրումն է։ Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի ստորագրումն էր որպես արտաքին քաղաքականության մասով առաջընթաց, իսկ տնտեսական հարցերով ինչ առաջընթացի մասին է խոսքը։ Եթե մեր աչքի առջև այսպիսի թանկացումներ եղան եւ որևէ լավ բան ժողովրդի կենսամակարդակի մեջ չարձանագրվեց, ասել է նա։ Գյումրի, Երևան, Հրազդան, Նոյեմբերյան, Վաղաշապատ եւ այլն։ Միմյանցից հեռու գտնվող այս քաղաքներին միավորել են ընդհանուր 1 գաղափար՝ մասնակցությունը ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղին, իսկ խաղը 21-րդ համահայկականն է ու խորհրդանշական։ Ուղիղ 30 տարին է լրանում, երբ Գյումրիում սկիզբ դրվեց ինտելեկտուալ խաղերի շարժմանը։ Առանձնատկությունն այն է, որ այս տարի բացի ինչ որտեղ երբից, որի ժամանակ թիմերը 36 հարցի պետք է պատասխանեն, եւ այդ ամենաշատ միավորներ վաստակած թիմը գրավում է առաջին տեղ ու այդպես հաջորդաբար։ Եթե միավորները հավասար են, հաշվեն առնում վարկանիշային, այսինքն եթե ավելի բարդ հարցի է կարողացել պատասխանել։ 24 թիմ իրենց ուժերը փորձեցին ուղեղամարտում, ամենատարբեր բնագավառներից ինչաց հարցերին պատասխանում էին եւ պրոֆեսիոնալները, ովքեր դաշտում փորձ ունեն, եւ դպրոցականները, ինչ որտեղ երբ խաղը տարիքային սահմանափակում չունի, գիտակները բացահայտվում են շատ պատահական, հենց խաղի թեժ ընթացքի ժամանակ։ Աշակերտները մեծ սիրով խաղում են մեծերի հետ, որտեղ դա հնարավորություն է տալիս նաեւ ստուգելու, թե դու ինչ չափով ես աճել։ Մենք ներսում մեզ համար նաև որոշում ենք, թե աշակերտական թիմերի շրջանակներում որ թիմերն էին ավելի բարձր արդյունք ունեցող։ Ինտելեկտուալ խաղերը ընդհանրապես նպաստում են ընդհանուր առմամբ ուղեղի զարգացմանը, թե աշխատանքում, թե ուսման մեջ։ Եվ այսօր մարտական ենք դրամադրված, կփորձենք հաղթանակ տոնել։ Ինչպես միշտ ֆոտոնվարժարանը հարուստ է եղել հաղթանակներով, եւ այս անգամ եւս մենք եկել ենք հաղթական դրամադրությամբ հաղթելու նպատակով։ Brain ring-ի կամ գլուխկոտրուկի փուլը այս անգամվա ինչ որտեղ երբի առանձնահատկությունն է ու հստակ կանոններով։ Ի տարբերություն ինչ որտեղ երբի brain ring-ում ինչ որտեղ երբի արդյունքներով 16 թիմ է մասնակցում, բայց հետո որ թիմը որ պարտվեց դուրս է մնում։ Գիտակների հայկական ասոցիացիան հետևելով իր ավանդույթերի փորձում է խոշոր մրցաշարեր անցկացնել նաև Երևանից դուրս, որպեսզի մարզերը զարգանան եւ իրենց հերոս չզգան այս ինտելեկտուալ թողուբույից, եւ դրա համար մեծ հաճույքով նաև կանցկացնենք Հայաստանի բրեյնինգի առաջնությունը առաջին անգամ անցկացվում Գյումրիում, եւ հույսով եմ այսպես լիարժեք մի փաթեթ հա գիտակները այսօր կստանան, այսինքն կդառնա իսկական փառատոն։ Թեժ մրցակցության ու հավասար պայքարի արդյունքում մրցանակային տեղերը բաշխվեցին հետևյալ կերպ. Երրորդ տեղը զբաղեցրեց Գյումրու Ջոկեր թիմը, երկրորդ հորիզոնականը Երևանի Էֆեկտ Պաուլի թիմը, եւ առաջին գլխավոր մրցանակը վաստակեց Կրկին Մայրաքաղաքի VIP Վեշ թիմը։ Կիմայր Շացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Թուրքիայում ներկա մթնոլորտը Թալյաթի ու Էնվերի ստեղծած մթնոլորտի նման է։ Այս մասին թուրքական գազետ Դուվար կայքի հետ զրույցում հայտարարել է Թուրքիայի քրդական ժողովուրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փայլանը, անդրադառնալով Թուրքիայի ներկայիս վիճակի եւ զուգահեռներ տանելով 1915-ի հայոց ցեղասպանության միջև։ Փայլանը նշել է նաեւ, որ իրեն զգում է ինչպես 1915 թվականին։ Թուրքիայում ներկա մթնոլորտը Թալյաթի ու Էնվերի ստեղծած մթնոլորտի նման է։ Այն ժամանակներին էլ հայ ժողովուրդը հայ պատգամավորների ժողովրդավարական պահանջները նույնն էին, ինչ այսօր քրդական կուսակցության պահանջները։ Ժողովուրդների դեմոկրատական կուսակցության պատգամավորների ու այն ժամանակվա հայ պատգամավորների ելույթների տեքստերը կողք կողքի դնելուց տպավորություն է ստեղծվում, թե դրանք կրկնօրինակ են, ասել է նա։ Պոլսո Պատրիարքի ընտրություններին մասնակցելու առաջարկ են կուղարկել 11 հոգևորականի, սակայն նրանց մի մասը դեռ չի պատասխանել։ Այս մասին Նյուզեյմին ասել է Պոլսո հայոց պատրիարքական տեղապահ Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը, Տեր Սահակ եպիսկոպոս Մաշալյանը, Հայաստանի Գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեփուհ արքեպիսկոպոս Չուլջյանը, Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը եւս մի քանիսը պատասխանել են, որ մասնակցելու են ընտրություններին։ Մյուսներից դեռ պատասխան չունենք, ասել է Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը։ Նշենք, որ ընտրություններն ի սկզբանե նախատեսված էին դեկտեմբերի 13-ին, սակայն չկայացան, քանի որ Թուրքիայի իշխանություններից դեռևս գրավոր պատասխան չի ստացվել։ Հարցին, թե ինչպես է գնահատում իր հնարավորությունները, Պոլսո հայոց պատրիարքական տեղապահն արձագանքել է. Ժողովրդին պետք է հարցնեք, թե ինչ են մտածում իմ մասին։
Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանի հերթական կիրակնորյա պատարակը մարզի Կարմրավան համայնքում էր։ Գյուղի եկեղեցին 19-րդ դարի կառույց է, 88-ի աղետից հետո այն խոնարհվել է։ Կարմրավանը նախկինում Ղզլքիլիսա է կոչվել։ Հայերով բնակեցվել է ավելի ուշ, նախկինում լեզգիներ ու տարբեր ազգություններ են ապրել։ 57 ծուխ ունի համայնքը 257 բնակչով։ Պատարակը մատուցվեց գյուղի դպրոցի հանդիսությունների տանը, Սրբազանի ձեռամբ։ Այնուհետև հաջորդեց Սրբազանի քարոզը, առաջնորդը հոգու փրկության մասին քարոզեց։ Արժի, որ մարդ թրկի ուրիշի, նույնիսկ նրան, որը կարծես թե մեղք է գործել և նրա արտար վճիրը մահն է, բայց եվ այնպես իմաստուն ասում է ավելի լավ է, որպեսի փորձես թրկել նրան, որ իմ դեմի մահ է տան։ Սրբազանը հորդորեց կարմրավանցիներին աշխարհիկ կյանքից բացի մտածել հոգևոր արժեքների մասին։ Սրբազանը քարոզեց մարդասիրության ձեռք մեկնել մեր ձավորներին։ Կենդանական աշխարհում չկա բարեգործություն։ Չկա միմյանց կարեկցել, գթալ, ողորմալ, թեև նույնիսկ երբեմն, նույնիսկ կենդանական աշխարհում էլ պատահում։ Բայց կենդանական աշխարհը որպես կանոն չունի այդ հասկացողությունները, ողորմություն, գթություն, կարեկցան, սեր։ Ինչպես ավետարանում են, կծված ավելի լավ է տալ, քան վերցնել։ Միքայել Եպիսկոպոս Աջապահյանի հորդորը համայնքի բնակիչներին սրան էր ուղված։ Եվ որ տեսնում ես, որ հարևանը հացի կարոտ է, հաց տուր նրա, ջրի կարոտ է, ջուր տուր նրա, և դու ստացած եղիր, ոչ թե նա շահեց։ Այսօրվա պատարակի խորուրդը, իմաստը, նվադակը նաև այս է, որպեսի մենք ձեր գյուղի այն բնակիչներին, որոնք գուցե հասկացողությունը չունեն հավիտենական մահվան, մահվան հասկացողությունը ունեն, գիտեն, որ ժամանակավոր է, գիտեն, որ մի օր պիտի մեռնեն, բայց չգիտեն, որ այդ մահից հետո նաև հավիտենական մահ կա, կամ կա հավիտենական փրկություն։ Եվ գնում են ուղագի դեպի հավիտենական մահը և հավիտենական դատապարտությունը առանց հասկանալու։ Քիմ Աղշացյան, Օրագից։ Շիրակի մարզում առկա խնդիրների 2017-ի ընթացքում արվացի ու չարվացի, նաև 2018-ի անելիքների մասին դեկտեմբերի 27-ին ժամը 20-ին Շիրակի հանրային հեռուստառադիոընկերության ուղիղ եթերում կխոսի Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանը։ Մարզի ազգաբնակչությունը և ոչ միայն հնարավորություն կունենա ուղիղ կապի կամ Շիրակի հանրային հեռուստաընկերության Facebook-յան էջի միջոցով մարզի ղեկավարին հղել իրեն հետաքրքրող հարցը։ Այսօրվանից սկսած կարող եք թողնել ձեր հարցերը մեր Facebook-յան էջին։ Հասարակական կազմակերպությունների, պետական և մասնավոր ընկերությունների զանգվածային լրատվամիջոցների և այլ կարուսների ներկայացուցիչները ևս կարող են անմիջական մասնակցություն ունենալ մարզի ղեկավարի ամփոփիչ ասուլիսին, կանխավ հաստատելով իրենց մասնակցությունը Facebook-յան էջում կամ զանգահարել 59002-59003 հեռախոսահամարներով։ Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլում պայթյուն է տեղի ունեցել, որի հետևանքով առնվազն 6 մարդ է զոհվել եւս 3-ը վնասվածքներ են ստացել։ Հարցակման պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումը։ Ողբերգական դեպքը տեղի ունեցել ազգային հետախուզական գործակալության շենքի մուտքի մոտ։ Մահապարտը հաբեկիչը գործի է դրել ռումբը այն պահին, երբ գործակալության աշխատակիցները շենք էին մտնում։ Պերուի մայրաքաղաք Լիմայում ոստիկանության հետ բախումներից հետո երկրի նախագահ Պեդրո Պաբլո Կուչինսկին ներում է շնորհել երկրի նախկին ղեկավար Ալբերտո Ֆուհիմորիին, ով 2009 թվականին 25 տարվա ազատազրկման էր դատապարտվել սպանությունների և առևանգումների մեղադրանքով։ Պերուի նախագահը ներում շնորհելու իր որոշումը կապել է բանտարկվածի առողջական վիճակի վատ տարածման հետ։ Ձախակողմյան ընդդիմադիրները նախագահի այս որոշումը ամոթալի գործարք են անվանել։ Ավելի վաղ Պերուի կոնգրեսը դեմ է քվեարկել երկրի նախագահի իմպիչմենթին, որը ներկայացրել է Շաչեկողմյան ընդդիմադիր կուսակցությունը։ Կուսակցության նախագահն էլ Ալբերտո Ֆուհիմորիի դուստրն է, ով նախագահական ընտրություններում պարտվել էր ներկայիս գործող նախագահին գրեթե 1% ձայների տարբերությամբ։ Իսրայելում Գվատեմալայի դեսպանությունը Թել Ավիվից կտեղափոխվի Երուսաղեմ, այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է Գվատեմալայի նախագահ Ջիմի Մորալեսը։ Նրա խոսքով այդ որոշումը կայացվել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյայուի հետ հեռախոսազրույցից հետո։ Դեկտեմբերի 21-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան 128 ձայնի մեծամասնությամբ բանաձև ընդունել Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու բանաձևի դեմ։ Փաստաթղթին դեմ էին քվեարկել 9 երկիր, ևս 35 պետություններ ձեռնպահ են մնացել։
Նախորդին Ռուսաստանի մի շարք քաղաքներում նախաձեռնող խմբերը ընդդիմադիր քաղաքական գործիչ Ալեքսեյ Նավալնին առաջադրել են նախագահի թեկնածու։ Առաջադրման ընթացակարգեր են տեղի ունեցել Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Սարատովում, Դոնի Ռոստովում և Ուֆայում։ Նշենք, որ Ռուսաստանի Դաշնության ԿՀ նախագահը հայտարարել էր, որ ըստ օրենքի Նավալնին կարող է ընտրություններին մասնակցել միայն 2028 թվականից հետո, քանի որ մեղադրվել է ծանր հանցագործության մեջ։ Խոսքը Կիրովլեսի գործի մասին է, որով Նավալնին 2013 թվականին 5 տարվա պայմանական ազատազրկման էր դատապարտվել ունեցվածքի հափշտակության համար։ 2016 թվականին ՄԻԵԴ-ը Ռուսաստանի Դաշնության դատարանի որոշումը չհիմնավորված էր ճանաչել, սակայն հաջորդ տարի Կիրովում դատարանը նույն գործով Նավալնուն 2 անգամ մեղավոր էր ճանաչել։ Դեկտեմբերի 24-ին ընդդիմադիր քաղաքական գործիչ Ալեքսեյ Նավալնին Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողով է հանձնել նախագահի պաշտոնում որպես թեկնածու գրանցվելու փաստաթղթերը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանում նախագահական ընտրությունները կայանալու են 2018 թվականի մարտի 18-ին։ Նախընտրական արշավը պաշտոնապես մեկնարկել է դեկտեմբերի 18-ին։ Նախընտրական քարոզարշավից դուրս էլ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը մասնակցել է հոկեյի գիշերային լիգայի ավանդական խաղին։ Հանդիպումը տեղի ունեցել Մոսկվայում Կարմիր հրապարակում։ Խաղին մասնակցել են նաև երկրի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Վյաչեսլավ Ֆետիսովը և ուրիշներ։ Գիշերային հոկեյի մրցաշարում, որը տեղի էր ունեցել Կարմիր հրապարակում, հաղթել է այն թիմը, որտեղ խաղում էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը Սուրբ Ծննդյան տոների նախորդին Վատիկանի Կիրակնորյա ուղերձի ժամանակ խաղաղության շնորհում է խնդրել ողջ աշխարհի համար և կոչ արել ազատ արձակել բոլոր առևանգված մարդկանց, այդ թվում և հոգևորականներին և աշխարհիկներին։ Մենք աղոթում ենք ողջ աշխարհի խաղաղության համար, հատկապես այն մարդկանց, ովքեր ամենից շատ են տանջվում ընթացիկ հակամարտությունների պատճառով։ Կրկին կոչով եմ դիմում խնդրելով Սուրբ Ծննդի արթիվ ազատ արձակել արևանգված մարդկանց, հոգևորականներին, վարդապետներին, միանձնուհիներին և աշխարհիկ մարդկանց, որպեսզի նրանք կարողանան վերադառնալ իրենց տները։ Ողջունելով Կիրակի Վատիկանի Սուրբ Պետրոսի հրապարակ եկած բազմաթիվ ուխտավորներին, Ռոմի Ֆրանցիսկոս Պապը հավատացյալներին մաղթել է Քրիստոսի ծնունդից նրանց բաժանող այս ժամերի ընթացքում ժամանակ գտնել մտովի աղոթելու և Հիսուսի մասին մտածելու համար, որը մեզ է մոտենում սիրով, հեզությամբ և քնքշությամբ։ Հասմիկ Դրմոյան, Օրագից։ Ձմեր պապիկն էլ ունի երազանքներ, նա ցանկանում է, որ մեր երեխաները միշտ առույգ զվարթ լինեն, միշտ ծիծաղեն։ Այս մասին այսօր դեկտեմբերի 25-ին Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների արթիվ երեխաների համար կազմակերպված տոնական միջոցառման ժամանակ իր խոսքում նշել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի մամուլի գրասենյակից հայտնում են, որ տոնական միջոցառումներին կմասնակցեն շուրջ 1000 երեխաներ մայրաքաղաքից, հանրապետության մարզերից և Արցախից։ Նախագահ Սերժ Սարգսյանը և Ռիտա Սարգսյանը միջոցառման շրջանակներում այսօր առավոտյան հյուրընկալել են սահմանամերձ մի շարք համայնքների երեխաների։ Տոների արթիվ դեկտեմբերի 25-ին նախագահի նստավայր են այցելել նաև առարկայական օլիմպիադաների մրցանակակիր, սահմանափակ կարողություններով և Հայաստանում ապաստան գտած սիրահայ երեխաներ։ Փոքրիկ հյուրերի ներկայությամբ հանդիսավորությամբ վարվել են նստավայրի տոնածարի լույսերը և մեկնարկել է տոնական միջոցառումը։ Հանրապետության նախագահն իր և տիկին Ռիտա Սարգսյանի անունից ջերմորեն շնորհավորել է միջոցառման մասնակիցներին ու բոլոր երեխաներին, Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ բարեմաղթանքներ հղել նրանց։ Շարունակվում է Շիրակ մարզականակումբի նախագահ Արման Սահակյանի Ամանորի անակնկալը մարզի մանուկների համար։ Այս անգամ անակնկալի հերթը Գյումրու թիվ 18% սաներինն էր։ Այն աշակերտներն, ովքեր Գյումրու դրամատիկականի Ամանորյան ներկայացման տոմսեր ձեռք չէին բերել, նրանց անակնկալ նվերները պարկերի տեսքով հանձնվեցին հենց դպրոցում։ Դասարան եկան, շատ ուրախացանք, որ մեզ անակնկալ էր սպասում։ Այս պարկը շատ ուրախացրեցին։ Ես շատ եմ սիրում ձմեր պապիկիս նվերներ ստանալ։ Ես Եկա, բարգերը ձերած եմ, ես ես շատ ուրախացա։ Թատրոնի գնաց եմ, ես ել տվեցին սուրից։ Ես տուբը պացել է ու մեջը պապրոս ծամոններից կար, բաժանեցինք, ես ել լծեցի իմ վազի մեջ։ Անակնկալը տուր էր եկել նաև ուսուցիչներին, վերջիններից խոսքերով ավանդույթ դարձած Ամանորյա այս նվերները շատ հաճելի ու սպասված են բոլորի համար։ Արման Սահակյանը, որպես մեր Շիրակի մարզի, Գյումրի քաղաքի
պատգամավոր, ինչ որ առաջի դեպքը չէ, մենք միշտ էլ ստացել ենք, այս անակնկալները միշտ մեջ դպրոցում Արման Սահակյանի կողմից ստացել ենք, եւ մենք շատ շնորհակալ ենք, որ ունենք այդպիսի պատգամավոր, ամանորը միշտ պատկերացնում են այստեղ փոքրիկ երեխաները այս գեղեցիկ պարգերով, որը միշտ, ես չեմ ասում, որ առաջի դեպքն է, միշտ մենք ստացել ենք այս անակնկալները եղել են։ Ի դեպ, ազգային ժողովի պատգամավոր Արման Սահակյանի ցանկությունն է, որ ոչ մի երեխա ամանորյա տոներին առանց Ձմեռ Պապի նվերի չմնա, եւ որ գալիք տարին թևակոխի ուրախ եւ հեգյատով լեցուն տրամադրությամբ։ Շնորհավորում եմ հատկապես ամբողջ մեր հայ ազգի փոքրիկների, մանուկների, ամանորը շնորհավորում եմ, հանձինս իմ առաջի հատասարանի փոքրիկների, ամանորը սուրբ ծնունդը շնորհավորում եմ, ցանկանում եմ աշխարհին խաղաղություն, որ այս մեր փոքրիկները ապրեն հուսալի խաղաղ երկրում։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։ Համայնական Կյոկուշինկայ բուդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Էդիկ Սարգսյանն արևելյան մարտարվեստում Գյումրի քաղաքի ամենատիտղոսակիր մարզիկն է։ Նա միակն է, ով կարողացել է նվաճել աշխարհի ու Եվրոպայի չեմպիոնական տիտղոսները։ Էդիկը համաշխարհային ճանաչում ունեցող մասնագետ է եւ թողինքը պատմի իր անցած մարզական սկրակներով լի ուղու մասին։ Իմ մարզումային սպորտային կարիերայում ունեցել եմ աշխարհի առաջնության առաջի մեդալակիր, աշխարհի չեմպիոն եմ, Եվրոպայի երագի չեմպիոն եմ, Ճապոնիայի առաջնության արծաթե մեդալակիր եմ, եվրոպական մի շարք երկրների հաղթող եմ հանդիսացել։ 2016 թվականին տեղի ունեցավ 4-րդ տան որակավորում քննությունը, որտեղի ունեցավ Մոսկվայում ճապոնացի վարպետների ներկայությամբ, որտեղ հաջողությամբ անցկացրեցի քննությունը եւ ստացա 4-րդ տան որակավորում։ Նշեմ, որ բացի տեխնիկական, ֆիզիկական եւ տակտիկական վարժություններից նաեւ հանձնել եմ 40 մենամարտ, 40 մարզիկների, անընդհատ փոխվող մարզիկների հետ մենամարտ։ Սաների հետ մարզումների հագեցվածությունն ուղղակի աչքի է շոյում։ Էդիկ Սարգսյանն առաջնորդվում է ինչքան դժվար է մարզումների ընթացքում նույնքան հեշտ մրցումներում կարկախոսով։ Նա միշտ նշում է, յուրաքանչյուր պարապմունքից հետո երեխան պիտի զգա հոգնածություն, այլապես անիմաստ է ոչ ծանրաբեռնված մարզումների արդյունավետության մասին խոսելը։ Սակայն չի էլ ժխտում, որ միշտ առաջնայինը ոչ թե մարզական արդյունքներն են, այլ օրինավորու հայրենիքի համար պիտանի քաղաքացիներ պատրաստելը։ Նախ կարատեն ինքնիանով սպորտ չէ, դա մարտարվեստ է, մարդու ապրելակերպ է։ Մեր աշխատանքի հիմքում դրված է ոչ թե սպորտային մեծ արդյունքներ հասցնել սաներին, այլ դարձնել հասարակությանը պիտանի մարդ, որը կարողանա հասարակության օգնել հետագայում մեր երկրին, մեր հայրենիքին իր ներդրումով, գաղապարապես, ֆիզիկապես, հոգեպես ներդրումով։ Իսկ սպորտային արդյունքները դա ժամանակի հարց է, մեկի մոտ կստացվի, դա մյուսի մոտ չի ստացվի։ Այս մրցաշրջանում Կյոկուշինկայ բուդո կարատեի միջազգային առաջնությունում Էդիկի սաների 4-ին հաջողվել է կանգնել հաղթողի պատվանդանին։ Նրանք են Արտյոմ Խաչատրյանը, Ալբերտ Մարկարյանը, Սերգեյ Մկրտչյանն ու Համլետ Թորոսյանը։ Ֆեդերացիայի նախագահը հատկապես մեծ սպասելիքներ ունի վերոյիշալ սաներից 2018 թվականի Ղազախստանում կայանալիք աշխարհի մանկապատանեկան առաջնությունից։ Իսկ մենք նրանից ոսկե մեդալ ենք ակնկալում Շվեդիայում կայանալիք Եվրոպայի առաջնությունից։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։